դրան հետո իրանք կանգնած են շատ բարդ գործընթաց է կարմիր բերետավորներին նույնականացնելու համար։ Հա, դա գործընթաց է, դա երկար պրոցեսներ է, բայց բոլորս է գիտենք, որ դրանք ընդամենը ռոպեների գործընթաց է, որ նույնականացնեն ովքեր են եղել։ Հասարակ օրինակ են վերում Գարիկը իմ ամուսինը, երբ որ այդ գեներալի հագուստից քաշել էր, հաջորդ օրը առավոտը 6:45 րոպե իրանք իմ տան դուռը ծեծել են։ Բայց ոնց է, որ այո, մեզ կարողանում են վարկյանական նույնականացնել, իսկ կարմիր բերետավորներին, չգիտեմ, շատ բարդ գործընթաց է, հայոց հարցը։ Այդքան բան։ Հա, գործընթաց է, արարողակարգ է, որ պետք է կատարվի, բայց դե հասկանում, որ ձգվում է, ձգվում է։ Կեսաչափական տվյալներ չեն կարողանում հետնելու, ո՞նց։ Իրանց համար դա խնդիր չի, իրանք ամեն ինչն էլ գիտեն, ուղղակի ինչ որ արհեստականորեն ձգձգվում է, կատարվում։ Չգիտենք։ Ինչքան ժամանակ տվեց, ինչքան ասի։ Ժամանակ մենք ենք իրացնում, ոչ թե իրանք։ Երկու ամսվա մեջ պաստոր